Անասնաբուծության զարգացման նպատակով ճանապարհաշինական սուբվենցիոն ծրագրերում կներառվեն նաև հեռագնա արոտավայրերի ճանապարհները, համայնքների զարգացման ուղղված նման աջակցություն երբևէ չի եղել։ Ունենք մեկ նոր ուղղություն, դա հեռագնա արոտներ գնացող ճանապարհների բարելավմանը վերաբերում, նորից նպատակ ունենալով գյուղատնտեսությունը զարգացնել, հնարավորություն ենք տալիս մեր համայնքները դիմեն եւ դեպի արոտավայրեր գնացող ճանապարհները բարեկարգեն։ Հարցը բազմիցս քննարկվել է կառավարությունում, նշում է վարչապետը։ Հեռագնա արոտավայրեր տանող ճանապարհների բարելավումը զգալիորեն կնվազեցնի անասնապահությամբ զբաղվողների արտադրանքի ինքնարժեքը։ Մեր հանրապետությունում, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, 1 միլիոն հեկտարից ավելի արոտավայրեր կան, բայց այդ արոտավայրերի 80%-ը չի օգտագործվում։ Այսինքն արոտավայրերի վրա անասնապահությամբ չենք զբաղվում և մեր ուսումնասիրությունները ցույց են տվել, որ դրա հիմնական պատճառը ճանապարհների բացակայությունն է կամ նորմալ ճանապարհների բացակայությունն է, և մենք հիմա նաև խրախուսում ենք այս ծրագիրը, որպեսզի ճանապարհային ցանց ձևավորվի դեպի արոտավայրեր, որպեսզի գնալ գալը ինքնարժեքի մեջ շատ մեծ բաղադրիչ չկազմի։ Անասնապահության եկամտաբերության բարձրացման նպատակով նախորդ տարիներին մեկնարկեց ու արդեն ավարտին է մոտենում Էկոնոմիկայի նախարարության մեկ այլ համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման ծրագիրը։ Արոտավայրերի կայուն կառավարման բաղադրիչով պետություն, համայնք, պետություն, արոտ օգտագործող կոոպերատիվներ համաֆինանսավորման մեխանիզմով փորձն արդեն կիրառվել է 109 համայնքում։ Համայնքներին օժանդակությունը կկայանում է հետևյալ կերպ՝ 95% և 5% համամասնությամբ, այսինքն տվյալ համայնքներում, արդեն ընտրված համայնքներում, ծրագրի շրջանակներում կառուցվում են ջրատնտեսական համակարգեր, խմոսներ, պարախներ, հովիտը, կացարաններ, հա, վերանորոգվում են ճանապարհներ, արդ գնացող, իսկ կոոպերատիվների դեպքում ներդրումն իրականացվում է 80 և 20% համամասնությամբ, երկու դեպքում էլ առավելություն, այսինքն 95% մի դեպքում պետությունները իրականացնում, հա, կառավարությունները իրականացնում, այս դեպքում կոոպերատիվի դեպքում էլ 80%-ն է իրականացնում համաֆինանսավորումը։ Հեռագնա արոտներում կառուցվել է 248 կիլոմետր ջրագիծ, 46 փարախ, հովի 43 կացարան, տեղադրվել է 241 խմոց։ Միայն 2021-ին 19 համայնքում կառուցվել է 34 կիլոմետր ջրագիծ, 28 խմոց, 19 փարախ, հովի 17 տնակ, ավելի քան 5 միլիարդ դրամ ծախսվել է 95 համայնքի ջրարբիացման համակարգերի համար, ջրարբիացվել է թերի օգտագործվող կամ ընդհանրապես չօգտագործվող 120 000 հեկտար արոտավայր, բացի այդ, որ արոտավայրերը չդեգրադացվեն, շահառուների համար մշակվել են արոտների կառավարման նախագծեր, բացի Արարատից ու Արմավիրից ծրագիրն իրականացվել է հանրապետության բոլոր մարզերում։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։